26-րդ շաբաթ, ուրախ հունիսի 28, շատ լավ արեցիք, որ միացաք այս պահին միասին ընթերցելու աստծո խոսքից, ողջույն բոլորին, ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին, ասել է, խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Այս շաբաթ սովորում ենք անգիր հատված առաջի Հովանես 4-րդ գլխի 9-ից 10-րդ համարները։ Եկեք դրա համար 3 անգամ կարդանք, ես կկարդամ առաջին անգամ, սկսենք։ Աստծո սերը մեր հանդեպ նրանով երևաց, որ Աստված իր միածին որդուն աշխարհ ուղարկեց, որպեսզի նրանով ապրենք։ Սրա մեջ է սերը, ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ նա մեզ սիրեց և իր որդուն ուղարկեց մեր մեղքերի քավության համար։ Այժմ դուք կարդացեք և ես կլռեմ։ Երրորդ անգամ եկեք միասին կարդանք, Հովանես 4:9-10. Աստծու սերը մեր հանդեպ նրանով երևաց, որ Աստված իր միածին որդուն աշխարհ ուղարկեց, որպեսզի նրանով ապրենք, սրա մեջ է սերը, ոչ թե մենք սիրեցինք Աստծուն, այլ նա մեզ սիրեց և իր որդուն ուղարկեց մեր մեղքերի քավության համար։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարանի բաժանումներն են, Ա մնացորդած 19:1-ից մինչև 20:8, Սաղմոսներ 78:26-33 համարներ, Առակներ 19:27-29 համարներ, Նոր կտակարանից Գործ կարաքելոց 8-րդ գլուխ 26-40 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։